Բարև ձեզ, արխիվից հանել եմ այս տեսախցիկը, կփորձեմ ցույց տալ, թե ժամանակին ինչով էի նկարում, ավելի կոնկրետ 1998 թվականին, թուղթակս այնտեղ ճվում, գոռում, ճիշտն ասած այս տեսախցիկի անձան գրեթե չգիտեմ եղել է, չի եղել, բայց տուփի մեջ չի, համել ինչ-որ տեղադրված չգիտեմ, սկինայա, սկայինայա, չգիտեմ ոնց է կարծացում սա, ժամանակին լավ ֆոտոներ էի հանում սանով, պարամետրերով բանում են, իսկենց ծույստան, տակ, ես իրա չեխոլնա, բայց այս հատվածը ես եմ ժամանակին ավելացրել, որ ես մասում չգիտեմ դնել բատարեյքեք իրա, թիտիս բաներ է արել, ոնց որ ես կոճակն սենց ավելացրել էի, սենց դրել էի, անցք էի ստեղ բացել, որտև արդեն ես լիպուչկան չէր աշխատում իրա, կոճակ է, ես կարել վրան, ժամանակին ինչ էր ասես չէին կանում, տակ, սենց իրա թելնա, բավականին լավ է պահպանվել, ժամանակին դրամով չեմ հիշում, սա 20,000 դրամի կարգի էր մոտավորապես, իրա բատարեյքով պահպանվել, իտենց չգիտեմ դեմ այդքան էր արժեցել, 20,000 դրամը բավականին մեծ գումար էր, ես նախորոք ստեղելի իրա էլեմենտի ստրել եմ, այս հատվածը տապակ էլեմենտներից է իթում, այստեղ բացում ես, դնում ես, այս տիպի մի բան էլ, իսենց 20-25 մակնիշի, իսի ճիշտը մի քիչ տարբերվում էր սիրանը չէ, իսի 20-30 երկուսը, հինգ, երկուսը, երկուսը, բայց իրանը զավացքով ունց է 20-25 այթում, տակ, իրան մեջ սենց բատարեյք եք էլ եմ դրել, փորձարկենք տեսնենք գոնե ինքը ինչ-որ աշխատում ես, կան տարիներ հետո, դռնակը բացենք, այս հատվածում իրա լենտն էր դրվում, այս մասում դրվում էր, լենտը սենց մի քիչ ձգվում էր, բերվում էր այս մասում սենց պատատվում, կափարիչը պարտատ իր դեպիտի պակվեր, թամըն իրան պետք էր այս կոճակը սխմ էր ու վերջ, ստեղ գրվում էր ճակաց այլ ես իրա ծույստալու այս անցքի սլուդեն, ես այսինքն դատարկա մեջ է, բան չկա, լյոնկը ժապավեն, տակ, արջևից օբյեկցիվը բացվում էր սրա օգնությամբ, միատ սպիշկականի սպիշկը չարեց ինչի, չի խպում ոնց որ լույսը, ավ փորձենք, չեմ կարծում, որ պլյոնկայի բացակայության պատճառով չի խպում, աշխատանքը ներսից նայենք, բայ բայ բայ, այսպես, խպեց լույսը,
Այս ատամիկները լենտին բրթող մասնա ֆորմա, լենտը քիչ-քիչ այստեղ է փաթաթվում, արդեն որ այնտեղ է փաթաթվում, խցիկը տանում ենք ֆոտոներում հանելուց արդեն իրանք անում են, չէ, պերեմուտք ենք անում ավելի շուտ, նորից այստեղ պերեմուտքի կոճակ պիտի լիներ, հա, այս հատվածում է, ցոր նորից անհակառակորդության պերեմուտք ենք անում, էլի իրա ոնց որ ամանի մեջ անենք, տանենք ֆոտո նկարը հանելու, բայց հիմա ինչ որ ամենտեղ չեն հանում նկար սրանից, հատել նայենք այսպես, տակ այս լույսը երբ սկսում է վառվել, ուրեմ համապատասխան աշխատանքի համար լիցքավորվել է, էներգիա լցվել է, փորձենք միատել առջևից, չէ, այստեղ այսպիսի դառնակի վրա սենց ինչ-որ բանա, պաշտպանիչ, լույս չթափանցի և այլ և այլ, տակ հիմա երևի թե արդեն կխփի լույս, վաու, մի խոսքով այսպիսի տեսա ոլովակ, տեսա ոլովակը ճիշտ է այս դեպքում, ինչ որ է այս ինչ կափարը չէ լավ հետևից, հա, ակումուլյատորը էլեմենտ ավելի շուտ, այսի 20-25-ի պետք է որ լինի, հա, այսինց ինչ որ բանը դրվում, զուտ ժամը ամիս ամսաթիվը ցույց տալու, նաև որ նկարի վրա տպվեր, երևար ամիս ամսաթիվ ժամ, չգիտեմ ինչի վրա որ դրվեր, շնորհակալություն դիտման համար, ստեսություն։